Աբովյանում այսօր մեկնարկեց քաղաքապետի ընտրությունների քարոզարշավը։ Առաջադրված 6 թեկնածուների թեժ պայքարը հասել է նաև երկրապահ կամավորականների միություն։ Միության կոտայքի մարզային կառույցը սատարում է ՀՀԿ-ի ու ԲՀԿ-ի աջակցությունը վայելող Վահագն Գևորքյանին, Աբովյանի կառույցը ՀՀԿ-ի շարքերից հեռացված Արթուր Հարությունյանին։ Այսօր Աբովյանի մի քանի տասնյակ երկրապահներ հավաքվել էին Աբովյանի ԵԿՄ շենքի առջև հայտարարելու, որ մարզային կառույցը իրենց փոխարեն չի կարող քաղաքապետի որևէ տեխնացուի սատարել։ Մարզային կառույցին շատ հարգ մենք մեր ընկերն է, մեր կառված ընկերն է, բայց ես Աբովյանի ընտրությունն էր էլի։ Այսինքն չեք ուզում ձեր փոխարեն իրենք որոշում կայացնել։ Չէ, բայց ի՞նչ պետք է որոշում կայացնեն։ Բայց արդեն Կոտայքի մարզային կառույցը սատարում է։ Դե կարող ասած է, թող սատարեն։ Ո՞նց մեջ եք որոշում։ Մի մերը պատական չէ վալելու։ Ոչ մեկի հանդեպ մենք պարտավորվածություն չունենք, ում ուզենանք ձայն եք տալու։ Վերմա սա Աբովյան քաղաքի ընտրությունն է։ Եվ մենք քաղաքի բնակիչներ որպես մենք ունենք իրավունք մեր կարծիքը հայտնելու։ Չնայած սրան, Կոտայքի մարզային կառույցի ղեկավար Աբել Հարությունյանը պնդեց, երկրապահների մարզային եւ քաղաքային կառույցների միջև տարաձայնություններ չունեն։ Հարցին թե ինչու է մարզային կառույցը հետաքրքրված Աբովյանի քաղաքապետի ընտրություններով, Հարությունյանը պատասխանեց. Աբովյանը ընդհանուր մարզն դեր մարզն է։ Սա էլ մեր կառույցն է երկրապահի, մեր տենգեներն են։ Բայց Աբովյանի կառույցը ասում է, որ ընտրում է արդեն։ Ուրեմն ասում եմ ձեզին, նորից եմ, ով ում ուզման տրում է, բայց մարզը խորուրդ են ընտրելա վաղ։ Հիմա չեք ընդունում, որ տարաձայնություններ կա։ Մարզ կենտրոնից Աբովյան եկած երկրապահներն այսօր շենքի ներսում շուրջ 1 ժամ փակ խորհրդակցություն անցկացրին, որին ըստ մասնակիցների ներկա չէր Աբովյանի ԵԿՄ նախագահը։ Դրամփակ քննարկման մասնակիցները նախհրաժարվում էին հարցազրույցներից, հետո էլ հրահանգեցին լրագրողներին լքել տարածքը։ Աստված է, հասարակական դրվածա, որ դուրս է։ Բոլորը քննում են դուրս է։ Լսի լեի համ ազգանու դու ինչ ես անում։ Լրագրող եմ, ուզում եմ ճշտել։ Լրագրող ես, դու քով խոսեք, խնդրում եմ։ Չի ասում ձեզ իմ Երկրապահ կամավորականների միության նախագահ Մանվել Գրիգորյանի հետ այսօր զրուցել մեզ չհաջողվեց։ Խորհրդականը փոխանցեց, որ մարզային կառույցներն իրավունք ունեն ինքնուրույն որոշել, թե որ տեխնացուին են սատարում։ Իսկ առաջադրված 6 տեխնացուներից 5-ի նախընտրական շտաբներն արդեն գործում են, քաղաքում փակցված են նախընտրական պաստառները։ Առայժմ ոչ շտաբ, ոչ էլ նախընտրական պաստառ չունեն տեխնացուներից 2-ը, առաջադրման վերջին օրը ցուցակում հայտնված երկրորդ Արթուր Գեղամի Հարությունյանն ու Սամվել Հակոբյանը։ Իր խոսքով Գագիկ Ծառուկյանի մերձավոր 28-ամյա գործարար տեխնացու Էդվին Թադևոսյանը վստահ է, ընտրվելու դեպքում Աբովյանում կարող է վերացնել վախի մթնոլորտը։ Իմ շրջապատում, իմ թիմում մարդիկ խնդրեցին, որ ես պետք է առաջադրվեմ, որտեղ Աբովյանում պետք է փոխվի այդ մթնոլորտը, այդ վախի մթնոլորտը պետք է փոխվի, պետք է համախմբվի Աբովյանը։ Չեմ ուզում անուններ տամ, ընդհանուր ժողովրդի մեջ մթնոլորտն է։ Ինքն առաջադրվելու համար ՀՀԿ-ի շարքերից հեռացված Պալաչ Մականվամբ հայտնի Արթուր Հարությունյանն ասում է, որ ինքը պայքարում է հիմնականում Գագիկ Ծառուկյանի եւ նրա աջակցությունը վայելող Թեկնացուի հետ։ Ես համարում եմ մրցակից նաեւ Գագիկ Ծառուկյանը։ Այո, իհարկե, որտեւ ինքը հովանավորում է Վահագն Գևորքյանին։ Այսինքն մրցակից չեք համարում Վահագն Գևորքյանին։ Ոչ, Վահագն Գևորքյանին մրցակից չեմ համարում։ Գագիկ Ծառուկյանի աջակցությունը վայելող Վահագն Գևորքյանը բոլոր տեխնացուներին համարում է լուրջ մրցակիցներ, որը մեկին չի առանձնացրել։ Վստահ է, որ առանց ԲՀԿ-ի ու ՀՀԿ-ի աջակցության էլ կընտրվի։ Եթե ես որոշում եմ դասել առաջադրվելու մասին, ես որևիցե քաղաքական ուժի հետ համաձայնություն չեմ ունեցել սատարելու մասին։ Դա ես ընդեմ ասում, միայն ինձ պարտավորեցնում է։ Գագիկ Ծառուկյանի աջակցությունը ինձ միայն բարոյական է։ Աբովյանի նախկին քաղաքապետ Կարո Իսրայելյանը որոշել է այս անգամ էլ առաջադրվել։ Ասում է, քաղաքը պետք է արթնացնեմ։ Նախսրտած է, որ ՀՀԿ-ն իր աջակցած տեխնացուին է միայն ինտելեկտուալ համարում։ Ես ինտելեկտուալ չեմ, հա, երկու համալսարան ավարտել եմ, պաշտոնական ավարտել եմ, կոմսոմոլ դպրոց ավարտել եմ, 32 տարի այդ շենքում մինիմում աշխատակից եղել է քաղ սովետի նախագահը։ Ինքը ի՞նչ է։